Բարև ձեզ, AMG News տեղեկատվական հաղորդման ժամն է, ստուդիայում աշխատում է Կարինե Կեպենյանը։ Օրվա իրադարձությունները եւ դեպքերը ամբողջությամբ եւ անկեղծորեն մեր հավատարիմ հեռուստադիտողների համար ամենակարևորները նախ համառոտ տեսաշարով։ Կալիֆոռնիայի երկնքով տարօրինակ լույս է անցել։ Խոշոր խարդախներից մեկը հայ էր։ Պետքարտուղարը Երուսաղեմում այցելել է հարության տաճարի հայկական մաս։ Հայաստանում քաղաքացու օրեն սահմանել։ Նախագահի թեկնածուն կոչ արել ճանաչել ցեղասպանությունը։ Իսկ այժմ առավել հանգամանալից։ Սպիտակ տան հաղորդակցությունների գծով նախկին տնօրեն եւ նախագահ Դոնալդ Թրամփի վստահված անձ Հոփ Հիքսը համաձայնել է համագործակցել հետաքննության հետ, որը վարում է դեմոկրատական կուսակցությունը նախագահի հետ կապված։ Նա մտադիր է հետաքննության համար փաստաթղթերը փոխանցել Կոնգրեսի ներկայացուցիչների պալատի արդարադատության հանձնաժողովին։ Կոնգրեսականները փորձում են պարզել, արդյոք Դոնալդ Թրամփը խոչընդոտել է արդարադատությանը։ Փաստաթղթերը վերաբերում են նրա նախկին խորհրդական Մայքլ Ֆլինի կեղծ ցուցմունքին, FBI-ի նախկին տնօրեն Ջեյմս Կոմին աշխատանքից հեռացնելուն, Թրամփի մասնակցությանը լրացնելու մեխանիզմներին ռուսական կառավարության հետ ենթադրյալ կապերի առումով։ Հանձնաժողովը Հիքսից պահանջել է ամենը, ինչը կարելի անձնական աշխատանքային օրագիր, մայցյան կամ նոթերի այլ գիրք անվանել, օրվա ընթացքում իրադարձությունների գրառմամբ։ Նախագահ Դոնալդ Թրամփն հայտարարել է, որ Իսլամական պետությունը ավերջական խմբավորման ժամերը Սիրիայում հաշված են։ Թրամփը ներկայացրել է Սիրիայի և Իրաքի երկու քարտեզ, ցույց տալով Իսլամական պետությանը պարտության մատնելու գործում գրանցված առաջընթացը։ Թրամփի խոսքերով կարմիրով նշված հատվածները ցույց են տալիս իսլամիստների վերահսկած տարածքները մինչև 2016 թվական իր կողմից նախագահություն ստանձնելը։ Իսկ այժմ ըստ Թրամփի նույն քարտեզի վրա կարմիրով նշված հատվածներ գրեթե չկան։ «Ես սա ձեզ համար եմ բերել»։ Սա քարտեզ է, որտեղ ամեն ինչ կարմիրով է նշված։ Սա ընտրությունների գիշերն է 2016-ին, կարմիրով հատվածները Իսլամական պետությունն է։ Երբ ես նախագահ դարձա, իսկական խառնաշփոթ էր։ Ներքևում նույն քարտեզն է, այնտեղ կարմիր չկա։ Ըստ էության, այնտեղ մի փոքրիկ կետ կա, որը մինչև այս գիշեր այլևս չի լինի», ասել է Թրամփը լրագրողներին։ Նախագահը նաև ասել է, թե Միացյալ Նահանգները ծրագրում է Սիրիայում իր ռազմական ներկայությունը կրճատել մինչև 400 զինծառայողի։ Մասաչուսեթսում փղծել են հրեական գերեզմանոցը։ Մասաչուսեթսի հրեական թաղամասում անհայտ անձինք փղծել են տասնյակ գերեզմաններ։ Ոստիկանությունը ատելության հողի վրա կատարված հանցագործության հետաքննություն է սկսել։ Իրավապահները սվաստիկա և հակահրեական գրիֆիթիներ են հայտնաբերել Փոլ Ռիվրի գերեզմանոցում։ Ենթադրաբար հանցագործությունները տեղի են ունեցել մարտի 16-ին կամ 17-ին։ Ոստիկանության ներկայացի խոսքով գերեզմանակարերին նկարել են սև մարկերով, իսկ որոշ քարեր տապալել են։ Երեք իրավապահներն հայտարարել են, թե վնասվել է 59 գերեզման։ Գերեզմանակարերի վրա մասնավորապես գրել էին «Հայ Հիտլեր» և «Հիտլերը ճիշտ էր»։ Նյու Ինգլենդ հակախտրականության լիգան հայտարարություն է տարածել դատապարտելով այդ հանցանքը։ Փոլ Ռիվերում հրեական գերեզմանոցի պղծումը հակահրեական ատելության անթույլատրելի արարք է այն վայրում, որտեղ մենք հարգում ենք մեր հանրության անդամների հիշատակը», ասվում է հայտարարության մեջ։ Լիգան $1,500 է խոստացել տեղեկատվության համար, որ թույլ կտա բացահայտել հանցագործությունը։ Լիգան վերջին ամիսներին հակահրեական միջադեպերի կտրուկ աճ է գրանցել։ 2018 թվականի հոկտեմբերին աճ գրանցվել է նաև սոցիալական ցանցերում։ Ընդ որում, մասնագետների կարծիքով, այլատացության հետքերը աճել են հատկապես նոյեմբերին կայացած ընտրությունների քարոզարշավի փուլում։ Իսկ իրավապանները խոստանում են, բացահայտելու են հանցագործությունը։ Առայժմ այս դեպքով կասկածյալներ չկան։ Նեբրասկա նահանգում մոլեգնող հեղեղումներից վնասը կգերազանցի $1.4 միլիարդ, տարերքից վնասվել են կամուրջներ, ճանապարհներ, զգալի վնաս է պատճառվել գյուղատնտեսությանը։ Նեբրասկայի նահանգապետն այտնել է, թե տարերքի հարվածից տուժել է
Նահանգի տարածքի մոտավորապես 3/4-ը նախնական տվյալներով հեղեղումներից տնտեսական վնասը արդեն կազմել է գրեթե 1.4 միլիարդ դոլար, դրանից ենթակառուցվածքին հասցված վնասը կազմում է շուրջ 450 միլիոն դոլար։ Գյուղատնտեսական հատվածին տարերքի պատճառած վնասը, ինչպես հայտնել է նահանգապետը, արդեն գերազանցել է 800 միլիոն դոլարը։ Տարածաշրջանում ավերվել է ավելի քան 2000 բնակելի շենք և հարյուրավոր ձեռնարկություններ, մարդիկ կորցրել են հազարավոր գլուխ ընտանի անասուններ, խախտված է ջրամատակարարման համակարգը, վնասվել են կամուրջներ և ճանապարհներ։ Օդերևութաբանների կանխատեսումների համաձայն առաջիկա օրերին տեղումները կշարունակվեն, ուստի իրադրությունը կարող է վատթարանալ, իսկ կորուստների ցուցանիշները զգալիորեն աճել։ Տեքսաս նահանգի դաշնային դատարանը թույլ է տվել իրենց պատիժը բանտում կրող 3 հնդկացիների իրենց ավանդական հավատալիքների համաձայն երկարացնելու մազերը։ Կալանավորները դատական հայց են ներկայացրել ընդդեմ Տեքսաս նահանգի քրեակատարողական համակարգի։ Դատարանի որոշումը վերաբերում է միայն այս 3 կալանավորներին, սակայն հավանաբար կարող է ազդեցություն ունենալ ավելի քան 5000 բնիկ ամերիկացիների դրության վրա, որոնք իրենց պատիժն են կրում Թեքսասի բանտերում։ Հայցվորները, որոնցից յուրաքանչյուրը պատիժ է կրում ծանր հանցագործության համար, հայտարարել են, որ երկար մազերը օգնում են իրենց մոտ լինել արարիչներին։ Նահանգի իշխանությունների պնդմամբ մազերը կտրելուց հրաժարվելը կարող է սպառնալիք հանդիսանալ անվտանգությանը, բանտի վարչակազմը մտադիր է բողոքարկել դատարանի որոշումը։ Jeff Anderson & Associates ամերիկյան իրավաբանական ընկերությունը զեկույց է հրապարակել, որում նշված է 400 հոգևորականի անուն։ Նրանք մեղադրվում են անչափահասների հանդեպ սեռական ոտնձգություն կատարելու մեջ։ Նշվում է, որ դրանց մի մասի վերաբերյալ եկեղեցին հաղորդում չի տվել։ Դեպքը տեղի ունեցել Իլինոյ նահանգում։ 400 հոգևորականներից շատերը այսօր արդեն ողջ են։ Զեկույցի հեղինակները ամենից շատ զարմացել են, որ մի քանի հոգևորականի թողել են աշխատել այն թեմերում, որտեղ երեխաներ կան, անգամ այն բանից հետո, երբ հայտնի էր դառնում նրանց կողմից կատարված արարքների մասին։ Կալիֆոռնիայի երկնքով տարօրինակ լույս է անցել։ Լոս Անջելեսի երկնքով տարօրինակ լույս է անցել։ Հանգստացնենք մեր հեռուստադիտողներին, այն մետեորիտ չի եղել։ 3:00-ին Լոս Անջելեսի շատ բնակիչներ ապշել էին արտարոց երևույթից, որ տեսել էին օդում։ Հրե գունդը մետեորիտի էր նմանվում և դանդաղ անցել է քաղաքի վրայով։ Ականատեսները ահաբեկված սոցիալական ցանցերում տարածել են դեպքի տեսանյութը, հարցրել, թե ինչ է եղել օդում։ Դեպքից կարճ ժամանակ անց Լոս Անջելեսի ոստիկանությունը հաղորդեց, որ դա բոլորովին էլ այլ մոլորակային ներխուժում չէ, այլ հերթական կինոնկարահանումը։ Ի վերջո դա Թենսլթաունն է, ասել են իրավապահները։ Պարզվել է, որ սկայդայվերների խումբը մասնակցում էր տեսանյութի նկարահանմանը նվիրված գարնանային գիշերահավասարին։ Նրանք թռել էին 4000 ոտնաչափ բարձրությունից, անցել 1 մղոն և 1000 ոտնաչափ բարձրության վրա բացել իրենց պարաշուտները և վայրեջ կատարել Intercontinental Los Angeles հյուրանոցի մոտ։ Եվ թեև Լոս Անջելեսում կարծես պիտի վաղուց սովորած լինեին օդում տարատեսակ տարօրինակ բաների հայտնվելուն, ամեն անգամ խոճապ է բարձրանում նման պահերին։ Այսպես անցած տարվա հոկտեմբերին հայտնված պայծառ լույսը ընդամենը ռուսական հրթիռի կտոր տանկն էր, որ մուտք էր գործում երկրի մթնոլորտ։ Ուստի այլ մոլորակայինների ներխուժումը Լոս Անջելեսի բնակիչները առայժմ կարող են դիտել միայն ֆիլմերում։ Վտանգավոր երթևեկության մեջ կասկածվող անձը հետապնդումից հետո հանձնվել է ոստիկաններին, բայց մինչ այդ հասցրել է նաև պարել։ Պարը, ի դեպ, տեսագրել է ոստիկանության ուղղաթիռը։ Կալիֆոռնիայի ճանապարհային ոստիկանները Սան Ֆերնանդո հովիտով հետապնդել են կասկածյալին և Փակոյմայում կանգնեցրել մեքենան հատուկ հնարքով։ Դեպքը տեղի ունեցել 3:00 ժամը 10:40 սահմաններում։ Մի քանի ոստիկաններ շրջափակել են մեքենան և հրահանգել կասկածյալին դուրս գալ։ Վերջինս դուրս է եկել և մինչև հանձնվել է սկսել է պարել հենց մայրուղու վրա։ Ի վերջո ոստիկանները առանց դիմադրության նրան ձերբակալել են։
Սանլնդում ավտոառևանգման ժամանակ մի քանի անգամ դանակահարել են հղի մի կնոջ, որին ծարահեղ ծանր վիճակում տեղափոխել են հիվանդանոց։ Լոս Անջելեսի ոստիկանության փոխանցմամբ դեպքը տեղի ունեցել 3:00 PM 10800 Eldora Avenue հասցեում։ Առայժմ անձը չպարզվածքին է, որն ապրում է այդ փողոցում, տուն վերադառնալու ժամանակ հարձակման է ենթարկվել երկու անձանց կողմից, որոնք պահանջել են պայուսակը կամ հեռախոսը։ Կնոջը դանակի 8 հարված են հասցրել։ Կասկածյալները փախուստի են դիմել, իսկ նրա Kia Magnish-ի մեքենան բախվել է կայանված 5 մեքենաների։ Ըստ բժիշկների, ներկայումս կնոջ կյանքին վտանգ չի սպառնում։ Ոստիկանությունը փողոցային ավազակախմբի 2 անդամի է ձերբակալել։ Ոստիկանությունը ձերբակալել է 2 տղամարդկանց, որոնք մեղադրվում են խոշոր խարդախության 40 դրվագներով։ Լոս Անջելես քաունթի շերիֆի գրասենյակը, ավտոմեքենաների Կալիֆոռնիական վարչությունը, Լոս Անջելեսի ոստիկանությունը և Կալիֆոռնիայի ճանապարհային ոստիկանությունը ավարտել են ուղիղ 1 տարի տևած հետաքննությունը և ձերբակալել Սան Ֆերնանդո Վալիում ապրող 2 տղամարդկանց, որոնք $4 միլիոն խարդախություն են արել։ Կասկածյալները առևանգել են 40 թանկարժեք մեքենաներ և վերավաճառել։ Գործով ձերբակալվել են Թարզանայից 47-ամյա Արման Հազարյանը և 47-ամյա Ավշին Հաշեմին Հոլիվուդից։ Նրանց համար 3.8 միլիոն գրավ է նշանակվել։ Նրանք Նորթ Վալիի դատարանի առջև կկանգնեն մարտի 26-ին։ Տարօրինակ դեպք Սանտա Ռոսայում։ Կալիֆոռնիայի Սոնոմա քաունթի Սանտա Ռոզա փոքրիկ քաղաքում բնակիչները տարակուսած են։ Բնակիչների Ջեյսոն Վինդեսին իշխանությունները ստիպել էին կարճացնել ցանկապատը, քանի որ օրենքով նախատեսված 36 ինչից բարձր է, այլապես սպառնում էին օրական $500 տուգանել։ Դա շատ լուրջ է, նրանք ահավոր զայրացրին ինձ, և ես այս կերպ եմ վրայժես լոծում. Սա Ամերիկա է, մեր տների շուրջը պետք է ցանկապատ լինի ու հանդարտություն, ասել է Վինդեսը և տարօրինակ քայլ արել։ Նա կարճացրել է ցանկապատը նախատեսված 36 դյուի միջապ, իսկ տան բակում ներկայացում կազմակերպել։ Ջեյսոնը նկուղում 5 մանիքեններ ուներ, ամբողջական հասակով կանանց և տղամարդկանց մերկ տիկնիկներ։ Նա դրանք շարել է բակում, նստացրել սեղանի մոտ։ Այժմ այդ մանիքենները տեսանելի են Սանտա Ռոսայի բոլոր բնակիչներին։ Վինդեսի մտահղացման համաձայն չակերտավոր այդ երևույթը պետք է զայրացներ հարևաններին, ցույց տար իշխանությունների որոշման աբսուրդայնությունը բարձր ցանկապատերի արգելքի վերաբերյալ, բայց բնակիչների զայրույթը առայժմ չի նկատվում, ընդհակառակը հետաքրքրասերները կանգնում և լուսանկարվում են։ Վինդեսի տունը դարձել է տեղական տեսարժան վայր։ Կատարվածի մասին սոցցանցերում տարածած լուսանկարիչ Ուեն Ֆրիդմենը այժմ միայն դրական մեկնաբանություններ է ստանում։ «Սա հրաշալի է, ծիծաղելի է», ասում է նա։ Իսկ շատերն էլ առաջարկել են տանտիրոջը գումար վաստակել իր մտահղացման շնորհիվ։ Այժմ գովաստ մեր եթերում։ Աչքերի ստուգման և ակնոց պատվիրելու համար այցել է Glendale-ում գտնվող Modern Optometry կենտրոն։ Մեզ մոտ դուք կարող եք պատվիրել Gucci, Christian Dior, Versace ֆիրմաների արևային և օպտիկական նորաձև ակնոցներ, գունավոր կոնտակտային լենզեր, իսկ արևային ակնոցներն առաջարկում ենք զերծված գներով։ Այս ամսվա ընթացքում աչքերի ստուգման արժեքը $50 է։ Modern Optometry կենտրոնը համալրվել է վերջին սերնդի կատարելագործված աչքերի հատակի մանրակրկիտ ստուգման սարքավորմամբ, որը միակն է Glendale-ում։ Այս սարքավորմամբ ձեր աչքերը ստուգելու դեպքում ակնոցը ձեռք կբերեք սկսած $40-ից։ Մենք ընդունում ենք Medicare և տարբեր տեսակի ապահովագրություններ։ Տրամադրում ենք հատուկ ձեռքեր senior citizen-ների համար։ Եթե ցանկանում եք շատ կարճ ժամանակահատվածում վերականգնել ձեր կրեդիտը, բարձրացնել FICO score-ը, դիմեք արդեն տարիների փորձառու Trimax ընկերությանը, որը կօգնի ձեզ վերացնելու բոլոր բացասական երևույթները ձեր վարկային պատմությունից, այդ թվում bankruptcy, judgment, tax lien, student loan, medical collection and more. Կրեդիտից բացի կատարվում են նաև նոտարի և ապոստոլի ծառայություններ ու թարգմանություններ։
Ճանաչված բժիշկ PhD Henry Kang-ի ասեղնաբուժության կենտրոնը ձեր ցավերի եւ հիվանդության իսկական սպեղանի կդառնա։ Կոսմետիկ ասեղնաբուժություն եւ քաշի վերահսկում, մկանային եւ ընդհանուր ցավեր, սթրեսներ եւ վախեր, քնի խանգարումներ, իշիաս, գլխացավ, պարանոցի ցավեր, պրոստատիտ։ Ձեր հիվանդությունը կմնա անցյալում, եթե դիմեք մեր օգնությանը։ Մի հապաղեք, զանգեք հենց հիմա, հերթագրվեք եւ ազատվեք ձեզ տանջող ցավերից 818 385 0916 հեռախոսահամարով։ Պետքարտուղար Մայք Փամփեոն Երուսաղեմում այցելել է Հարության տաճար եւ տաճարի հայկական մաս։ Ինչպես տեղեկացնում է Երուսաղեմի հայոց պատրիարքարանի դիվանապետ վարդապետ Կորյուն Բաղդասարյանը, պետքարտուղար Մայք Փամփեոն Հարության տաճարի հայոց եկեղեցում պատկանող Աստվածամոր ուշադրապման սրբավայրում մոմ է վառել։ Այնուհետ Հարության տաճարի տեսուչ Սամվել վարդապետ Աղոյանը Երուսաղեմի հայոց պատրիարքի եւ Սրբոց Հակոբյան միաբանության անունից բարի գալուստ մաղթեց եւ ներկայացրեց Սուրբ Երկրում հայկական ներկայության մասին։ Հայր Սուրբը մաղթել է, որ տարածաշրջանում խաղաղություն հաստատելու Փամփեոյի ջանքերը հաջողությամբ պսակվեն, երբ Սուրբ Երկրում բնակվող բոլոր ազգերը եւ կրոնների հետեւորդները ապրեն խաղաղ ու բարգավաճ միջավայրում, հայտնել է հայր Կորյունը։ Կառավարության այսօրվա որոշմամբ հետայսու ապրիլի վերջին շաբաթը նշվելու է որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացու օր։ Տոների եւ հիշատակի օրերի մասին օրենքում առավոտյան լրացում կատարելով գործադիրը նաեւ հավելել է։ Իսկ այն դեպքում, երբ մայիսի 1-ը կհամընկնի շաբաթորվան որպես քաղաքացու օր, կնշվի ապրիլի վերջին կիրակի օրը։ Հիշեցնենք, որ ապրիլի 23-ին հրաժարական տվեց Սերժ Սարգսյանը եւ այդ կապակցությամբ էլ նշվելու է նոր տոնը։ Կառավարության որոշմանը Facebook-յան իր էջում անդրադարձել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը գրելով. «Սա ոչ թե նոր կառավարության, այլ ժողովրդի եւ ժողովրդավարության հաղթանակի օրը պիտի լինի եւ պիտի դառնա իրոք ժողովրդական տոն, այնպիսի տոն, ինչպիսին էր բուն հեղափոխությունը. Իսկ թե հատկապես ինչպես է պետք նշել այդ օրը, կարծում եմ, պիտի որոշվի նաեւ հանրային համացանցային քննարկումների արդյունքում»։ Այսօր մարտի 21-ին զինված ու դիմակավորված ավազակային հարձակում է տեղի ունեցել Արմավիրի մարզում ժամը 8:10-ի ժամաններում դիմակավորված երկու անձ, մեկը հրացանով, մյուսը ատրճանակով մտել են Արմավիր քաղաքի 107 թղամասի 284 տուն, բայց չի հաջողվել գործը ավարտին հասցնել։ Տանտերը դիմադրություն է ցուցաբերել, հնչել են կրակոցներ, որից հետո նրանք դիմել են փախուստի։ Փաստի արդիվ Արմավիրի մարզային քնչական վարչությունում ավազակային հարձակում կատարելու եւ ապուրինի զենք զինամթեր կրելու, պահելու, օգտագործելու հատկանիշներով հարուցվել է քրեական գործ։ Ըստ աղբյուրի, տանտերը տեղափոխվել է հիվանդանոց։ Նախագահի թեկնածուն կոչ է արել ճանաչել ցեղասպանությունը։ Կոնգրեսում Հավայից ընտրված օրենսդիր 2020 թվականին կայանալիք ընտրություններում նախագահի դեմոկրատ թեկնածու Թուլսի Գաբարդը կոչ է արել զգալի փոփոխություններ կատարել երկրի վարած արտաքին քաղաքականությունում եւ հայոց ցեղասպանության ճանաչման հարցով արդար բանաձև ներկայացնել, ինչպես նաեւ նպաստել Հայաստանի եւ Արցախի անվտանգությանը եւ բարգավաճմանը։ Նախագահի թեկնածուն այս մասին ասել է տեսաուղերձում, որում նաև պատմել է 2017 թվականին Հայաստան եւ Արցախ կատարած այցի մասին։ Ամերիկայի հայ համայնքը ավելի քան 1 դար իր դրական եւ ինտեգրալ դերակատարումն է ունեցել եւ ես հպարտ եմ աջակցել այս համայնքին կանգնել նրա հայոց ցեղասպանության վերաբերյալ արդար բանաձևի ընդունման ձգտումների կողքին։ Հայոց ցեղասպանությունը պետք է ճանաչվի որպիսի մարդկության պատմության ամենասոսկալի անցագործություններից մեկի վերաբերյալ արդար վճիր կայացվի, ասել է Գաբարդը։ Նա նաև անդրադարձել է Արցախյան հակամարտության կարգավորմանը, ընդգծելով, որ Միացյալ Նահանգները պետք է պահպանի ՀՀԿ Մինսկի խմբի ձևաչափում իր միջնորդական դերը, սակայն միևնույն ժամանակ այն չպետք է շարնակի կեղծ հավասարության քաղաքականությունը եւ ազնվորեն չխոսի այն ժամանակ, երբ կողմերից որևէ մեկը խախտում է հրադադարի ռեժիմը։
Միացյալ Նահանգները անկողմնակալ միջնորդի դերը պահպանելու համար չպետք է առաջ տանի այնպիսի բանաձև, որը հիմնված կլինի միայն Արցախի ու Հայաստանի կողմից անհապաղ և մշտական զիջումների վրա և միևնույն ժամանակ կենթադրի Ադրբեջանի կողմից համարժեք զիջումների բացակայություն, ասել է Գվարդը։ Տեկնացուի համոզմամբ, թեև հիմնախնդրի կարգավորման հարցում տարածքային ամբողջականության սկզբունքին հավատարիմ մնալը կարևոր է, այդուհանդերձ կարևոր է նաև բոլոր ժողովրդների ինքնորոշման իրավունքի հարգումը։ Միլանի արվարձանում վարորդը փախցրել է դպրոցական ավտոբուսը, որում 50-ից ավելի երեխա կար, խոյահարել ոստիկանական մի քանի մեքենաներ, իսկ հետո հրկիզել այն երեխաներն էլ մեջը։ Նրանցից մի քանիսին նա դրանից առաջ կապ կպել է։ Իտալական ոստիկանության տվյալներով ավտոբուսը հրկիզելուց առաջ վարորդը երեխաներին ասել է, ոչ ոք չի փրկվելու, սակայն բարեբախտաբար զոհեր չկան։ Երեխաները կարողացել են դուրս գալ ավտոբուսից պատուհաններով, որոնց ապակիները կոտրել է տեղ հասած ոստիկանությունը։ Վերջինիս տվյալներով միջադեպի արդյունքում 14 երեխա թունավորվել է ծխից, սակայն նրանց կյանքին վտանգ չի սպառնում։ Վարորդը ձերբակալվել է, դա 47-ամյա իտալացի է սենեգալյան ծագումով։ Ուսուցիչը, որ երեխաների հետ եղել է ավտոբուսում, լրագրողներին ասելով, որ վարորդը հաճախ էր դժգոհում Իտալիայի միգրացիոն քաղաքականությունից։ Իշխանությունները սահմանափակել են Կալիֆոռնիայում Էլսինոր լճի մոտ զբոսաշրջիկների ասանելիությունը լանջերի կակաչի դաշտերին, որոնք սուպերծաղկման պատճառով չափից ավելի մեծ թվով այցելուների են գրավում։ Մերձակայքում գտնվող Ռիվերսայդ քաղաքի բնակիչների հայտարարությամբ զբոսաշրջային իրարանցման պատճառով ավտոմայրուղում բազմակիլոմետրանոց խցանումներ են առաջացել։ Այս հանգստյան օրերին անտանելի էին, համացանցում գանգատվել է քաղաքացիներից մեկը։ Սուպերծաղկումը մեր քաղաքի բնակիչների համար խնդիրներ է հարուցել։ Զբոսաշրջիկները մագլցում են լանջերին, որ լուսանկարվեն դաշտային ծաղիկների ֆոնին, ընդ որում հաճախ քարերը ցած են գլորվում, ինչը կարող է վնասվածքների հանգեցնել։ Նոր Զելանդիայում արգելեցին մարտական զենքը։ Նոր Զելանդիայի իշխանությունները կիսաավտոմատ մարտական զենքի բոլոր տեսակների վաճառքը եւ գործածումը արգելող օրենք են ընդունել։ Արգելքի մասին քննարկումները սկսվել են Christchurch քաղաքում տեղի ունեցած ահաբեկչական հարձակումից 72 ժամ անց, երկու շաբթի օրը Christchurch-ում տեղի ունեցած զարհորելի ահաբեկչական գործողությունից 72 ժամ անց նախարարների կաբինետը համաձայնեց վերանայել օրենքը։ Այժմ այդ հարցակումից 6 օր անց մենք հայտարարում ենք Նոր Զելանդիայում ռազմական նմուշի բոլոր կիսաավտոմատ և գրոհային հրացանների արգելքի մասին, ասված է հայտարարության մեջ։ Մեր պատմությունը առհավետ փոխվեց։ Այժմ օրենքները նույնպես պետք է փոխվեն, հայտարարել է Նոր Զելանդիայի վարչապետ Ջասինդա Արդերնը, հավելելով, որ նման զենք գրողների համար դրանք ոստիկանությանը փոխանցելու նպատակով անցումային միջոցներ կձեռնարկվեն։ Արգելքը կտարածվի նաև բաղադրիչներ և բարձր տարողության փամփուշներ վաճառող խանութների վրա։ Ոստիկանության նախարար Սյուարտ Նեշի խոսքով ոստիկանության և անվտանգության ուժերի համար կարող են որոշ բացառություններ լինել։ Կփոխվեն նաև կիսաավտոմատ զենք կրելու արտոնագրի տրամադրման պահանջները։ Նախատեսվում է, որ արգելքի մասին օրենքը ուժի մեջ կմտնի ապրիլի 11-ին։ Հիշեցնենք, որ մարտի 15-ին Նոր Զելանդական Christchurch քաղաքում մահմեդականների դեմ ուղղված ահաբեկչությունը 50 մարդու կյանք էր խլել։ Ահաբեկչության համար ձերբակալված Brenton Tarrant-ը արարքը բացատրել է արևմուտքում ահաբեկչություն իրականացնող իսլամիստների դեմ վրեժխնդրությամբ։ Դաշտային պահոստային համակարգն հայտարարել է, թե ընթացիկ տարում այլևս մտադիր չէ բարձրացնել վերաֆինանսավորման տոկոսադրույքը։ Մարտին տոկոսադրույքը մնաց անփոփոխ 2.25-ից 2.5% միջակայքում, թեև անցած տարվա վերջին համակարգը խոստացել էր ևս 2 փուլով բարձրացում իրականացնել, սակայն համակարգի տնօրեն Ջերոմ Փաուելը հայտարարել է, թե այժմ ֆինանսական որևէ ռիսկ գոյություն չունի, որը կարող է ճգնաժամի հանգեցնել։ Նա նշել է, թե համակարգը ուշադիր հետևում է ֆինանսական շուկայի միտումներին և անհրաժեշտության դեպքում
կարձագանքի։ Առաջիկա 5 տարիների ընթացքում ամերիկյան բանակը 1.2 միլիարդ դոլար կներդնի ցամաքային տեղակայման հիպերձայնային զենքի ստեղծման ծրագրում։ Այս մասին հայտնում է ցամաքային ուժերի մամուլի ծառայությունը։ 2020 ֆինանսական տարվա բանակի բյուջեի հարցումից հետևում է, որ այդ գումարից բանակը խնդրում է 228 միլիոն դոլար հատկացնել, հետագայում նախատեսվում է 2021 ֆինանսական տարում 181 միլիոն դոլար խնդրել, 2022-ին 137, 2023-ին 359 և 2024-ին 274 միլիոն դոլար։ Ցամաքային ուժերի հրամանատարությունը ընդգծում է, որ նոր զենքի ստեղծումը կիրականացվի հեռահար գործողության հիպերձայնային զենքի ծրագրի շրջանակում։ Բրազիլիայում կալանավորվել է նախկին նախագահը։ Բրազիլիայում կալանավորվել է նախկին նախագահ Միշել Թեմերը, որն անցնում է կոռուպցիայի վերաբերյալ մի քանի գործերով։ Նրա փաստաբանը հաստատել է կալանքը։ Կալանքի կարգադրագիրը տվել է դատավոր Մարսելո Բրայթասը, որը ղեկավարում է կոռուպցիայի վերաբերյալ խոշոր հետաքննությունը։ Այն կապված է քաղաքական գործիչներին և պետական պաշտոնյաներին տրված կաշառքների հետ։ 2014 թվականին հետաքննության սկսվելու պահից այն հանգեցրեց առաջատար գործարարների և քաղաքական գործիչների բանտարկմանը, այդ թվում նախկին նախագահ Լուիս Ինասիո Լուլա դա Սիլվայի։ Հետաքննությունը իրականացվում է այն կոռուպցիոն սկանդալի շրջանակում, որում 2014 թվականին հայտնվել էր Պետրոբրաս ընկերությունը։ Մասնավորապես հայտնի էր դարձել, որ որոշ պաշտոնյաներ պայմանագրեր են ստորագրել և դրանց դիմաց ստացել են պայմանագրի արժեքի 3%-ի չափով կոմիսիոն գումարներ։ Այդ գումարները հետագայում օգտագործվել են քաղաքական գործիչներին և պաշտոնյաներին կաշառելու համար։ Բրազիլիայի իրավապահ մարմինները նշում են, որ կոռուպցիոն սխեմայի հեղինակները այս կերպ աշխատել են շուրջ 3.8 միլիարդ դոլար։ Թեմերը կալանավորվել է Անգրա 3 ատոմային էլեկտրակայանի շինարարության ժամանակ կաշառակերության գործով քննության շրջանակում։ Թեմերը Բրազիլիայի նախագահ է եղել 2016-ից 2018 թվականներին, պաշտոնը ստանձնելով Դիլմա Ռուսեֆի իմպիչմենտից հետո, որի վարչակազմում նա 6 տարի փոխնախագահի պաշտոն էր զբաղեցնում։ Թեմերը բազմիցս հերքել է բոլոր իրավախախտումները։ Այսօր այսքանն էինք նախատեսել, կհանդիպենք վաղը, դիտեք մեզ AMGA հեռուստաընկերության եթերում և դուք տեղեկացված կլինեք։